Պաշտոնական այցով Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն առաջին անգամ է Հայաստանում։ Իրակլի Կոբախիձեն հայտնեց, որ իր երկիրը անվերապահորեն աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Վրաստանն աջակցում է խաղաղությանն ու կայունությանը Հարավային Կովկասում։ Հույս ունենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև կստորագրվի խաղաղության պայմանագիր։ Վրաստանը պատրաստ է աջակցել գործընթացին և խաղաղության ու կայունության հաստատմանը տարածաշրջանում։ Հունվարի 26-ին էր Թբիլիսիում Հայաստանի և Վրաստանի միջև ստորագրվեց ռազմավարական համագործակցության մասին համատեղ հռչակագիր։ Երկու երկրների վարչապետները քննարկել են այդ համատեղ հռչակագրի իրագործման համար անհրաժեշտ քայլերը։ Այդ հռչակագրում էական առանցք է միմյանց տարածքային ամբողջականության և ինքնիշխանության անվերապահ ճանաչումը, և այսօր մենք նաև քննարկել ենք Հայաստանի և Վրաստանի միջև սահմանազատման գործընթացը։ Փաշինյանը Կոբախիձեին ներկայացրել նաև տարածաշրջանային խաղաղության վերաբերյալ Հայաստանի ընկալումները, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման զարգացումներն ու ընթացիկ վիճակը։ Որ Հայաստանը պատրաստ է առաջ շարժվել Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում, Հայաստանի և Ադրբեջանի միջև բարձրագույն մակարդակում համաձայնեցված 3 սկզբունքների հիման վրա։ Այն է 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա տարածքային ամբողջականության և ինքնիշխանության փոխադարձ ճանաչում, Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացում նույն Ալմատայի հռչակագրի հիման վրա, ինչպես նաև երկրների ինքնիշխանության ու իրավազորության հարգման սկզբունքների շրջանակներում տարածաշրջանի տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում, ապահովելով հավասարություն և փոխադարձություն։ Փաշինյանը հայտնել է, որ Հայաստանի կառավարության առաջ քաշած խաղաղության խաչմերուկ նախագիծը պետք է դառնա երկու երկրների ռազմավարական գործընկերության ապագա թեմաներից մեկը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։